Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգարժան պարոն Հովսեփյան, մեծարգո հյուրեր, հարգելի գործընկերներ, միանում եմ Փորձաքննությունների ազգային բյուրոյի հիմնադրման 20-ամյակի կապակցությամբ արդեն իսկ հնչող բոլոր շնորհավարանքներին ու բարեմաղթանքներին։ Անդրադառնալով այս առանցքային փորձագիտական հաստատության գործունեությանը, ուզում եմ հատուկ անդրադառնալ միջազգային հանցագործությունների հետ կապված բյուրոյի կողմից իրականացված աշխատանքին, որը ակնառու է եղել ինձ և իմ բազմաթիվ գործընկերների համար։ Միջազգային հանցագործությունների դեմ պայքարը ժամանակակից մարտահրավերներից է և իրավապաշտպանական համայնքի խնդիրն է ներկայացնել հանցագործություններից տուժած անձանց իրավունքները միջազգային ատյաններում։ Նման գործառույթ ստանձնել եմ ես, իմ գործընկերները, որոնց շնորհակալ եմ այս գործունեության համար։ Եվ այս ատյաններում ներկայացվում են եզրակացություններ, որոնց նպատակը միջազգային հանրության շրջանում տեսակետ ձևավորելն է, որ կոնֆլիկտների ընթացքում չեն կատարվել հանցագործություններ, բացակայել են բռնությունները, և ցավոք մենք ականատես ենք եղել այնպիսի արատավոր պրակտիկայի, երբ միջազգային ատյաններում, ինչպիսին մարդու իրավունքների Եվրոպական դատարանն է, պատասխանող պետությունը, Ադրբեջանը, ներկայացրել է կեղծ եզրակացություններ։ Սա այն մարտահրավերներից է, որի հաղթահարումը պահանջում է պրոֆեսիոնալ մոտեցում, և պետք է նշեմ, որ բյուրոյի աշխատակիցների կողմից ցուցաբերած պրոֆեսիոնալ մոտեցման արդյունքում իրականացված փորձաքննությունների միջոցով մենք հաջողությամբ կարողացել ենք դուրս բերել եղելությունը։ Այս փորձաքննությունները եղել են մրցունակ, դրանք միջազգային հարթակներում դեր են խաղացել և շարունակում են դեր խաղալ հայկական փաստարկները հիմնավորելու, իրականությունը հաստատելու և միջազգային արդարադատության իրականացմանը նպաստ բերելու համար։ Բոլոր այն դեպքերում, երբ առիթ է ստեղծվել համագործակցել փորձաքննությունների ազգային բյուրոյի հետ, աներկբահ զգացվել է, որ գործ ունենք կայացած մասնագիտական թիմի հետ, որը ժամանակին համահունչ կարողանում է տալ իրեն ուղված տարաբնույթ հարցերի պատասխաններ, համոզմունք ձևավորում, որ ունենք թեև բավականին երիտասարդ, սակայն միջազգային մակարդակի կայացած փորձագիտական կազմակերպություն։ Միջազգային հարթակներում տարբեր երկրների փորձագիտական հիմնարկների կատարած աշխատանքի արդյունքներին ծանոթանալով և դրանք համադրելով մեր բյուրոյի կողմից տրված, գիտականորեն հիմնավորված, ինչպես նաև մաչելի շարադրված եզրակացություններին, կասկած չի մնում, որ մեր փորձագետներն իզորու են իրենց տեսակետը ներկայացնել ոչ միայն մեր երկրի պետության իրավական համակարգում, այլ արժանի տեղ են զբաղեցրել այլ երկրների փորձագիտական հիմնարկների շարքում։ Մի փոքր ուսումնասիրելով վիճակագրությունը պարզ է դառնում, որ բյուրոյի կողմից տրված եզրակացությունները շահագրգիռ կողմերը հազվադեպ են վիճարկում արտերկրում գործող փորձագիտական հիմնարկներին ապավինելու միջոցով, ինչը վկայում է նաև ձեր նկատմամբ մեր հասարակությունում, իրավապահ համակարգում և միջազգային դատականատյաններում ձևավորված բարձր վստահության մասին։ Համոզված եմ, որ այս հոբելյանը լավագույն հնարավորություն է իրավաբաններիս համար ոչ միայն արժևորելու պարոն Հովսեփյանի ղեկավարած հաստատության արդեն իսկ կատարած աշխատանքը, այլև ոգևորելու նրանց առաջիկայում արձանագրելու նորանոր հաջողություններ իրենց մասնագիտական գործունեության ամենատարբեր, բարդ և պատասխանատու ոլորտներում։ Աշխատանքային թիմին մաղթում եմ բեղուն մասնագիտական գործունեություն և նորանոր ձեռքբերումներ։ Շնորհակալություն։